բարձերի չոր մաքրում, վաղուց սպասված ծառայություն մեր քաղաքում։ Հավատացեք, ավելի ճիշտ է մաքրել, թարմացնել մեր բնական բմբուլը, էկոլոգիապես մաքուր բարձերը, քան օգտագործել քիմիական սինտիպոնե բարձեր։ Բմբուլն անցնում է տաքոթի միջով, վերացնելով տհաչոտը, զտում և ֆիլտրում է փոշին, ախտահանում և ոչնչացնում է բոլոր մանրեները։ Ախտահանված մաքուր բմբուլը լցվում է նոր որակյալ մթելի մեջ։ Մթելի չափը և գույնը ձեր ընտրությամբ։ Հեռախոսներ 091-35-32-59, 093-25-61-46